Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Հարգելի ինդիմադիր գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր խոսելու եմ թշնամական ցլերի, Հակահայաստանը մարմնավորող կակամորդ շնագայլերի և մեր հավերժական Հայաստանի առյուծի ու արծվի հոշոտված վիրավոր ժառանգներիս մասին։ Սիրելի հայրենակիցներ, մեր հազարամյակների պատմության ընթացքում, նույնիսկ եթե ընկել ենք կամ ծնկել, միշտ կանգնել ենք։ Կանգնել ենք, որովհետև հենարան ենք ունեցել։ Հազարամյակներ սերունդների պայքարից ու արյունից, ջանքից ու արցունքից հյուսված զրահաբաճկոն ենք ունեցել։ Այդ սրբազան պարտքի զրահաբաճկոնը ծնկած կամ քարշգալով չես կարող կրել։ Այդ պատասխանատվությունը մեջքը ձիք, ոտքերիդ ամուր կանգնած միայն կարող ես կրել։ Զրահաբաճկոն, որ ազգային արժանապատվության, հազարամյակների ժառանգության ու հայի չհանձնվող տեսակի խտացումն ու մարմնավորումն է։ Մեր առյուծ ու արծիվ նախնիներից ժառանգած արժանապատվության զրահաբաճկոնը, խաբեությամբ հափշտակած Հակահայաստանը մարմնավորող կակղամորդ շնագայլերը միայն կարող էին այն համարել կարմիր լաթի կտոր ու դրա ծանրությանն ու պատասխանատվությանը չդիմանալով վեհերոտ հայացքով համոզել ձերբազատվելու դրանից։ Հետո սկզբում համոզում էին, որ խնդիրը, բեռը Արցախն է, հանձնենք ու հանգիստ ապրենք։ Հետո համոզում էին, որ Հայաստանը կադաստրի վկայական չունի, գնանք, սողալով մուրանք, դռնե դուր, էլի զիջենք, հանձնենք արդեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից հատվածներ, որ խղճան, կարեկցեն ու մեր պատմական հայրենիքի միթիս մկրատված հողակտորի համար կադաստրի վկայական տան, որը զմրսված կլինի թշնամական ցլերի կնիքով, որտեղ գոյություն քարշ կտանք աշխարհագրական տեղանուն Հայաստանում։ Հիմա համոզում են, որ մերը հայրենիք չէ, այլ պետություն է, ու պիտի հրաժարվենք մեր պետականության հենասյուներից, անկախության հռչակագրից, սահմանադրությունից, օրներքից, զինանշանից, պիտի հրաժարվենք Արարատից, պատմական հիշողությունից, հայ արդարդատից և արժանապատվությունից, որ աշխարհագրական տեղանուն Հայաստանում կուշտ ապրենք թշնամական ցլերի լծիտակ, թշնամական ցլերի կադաստրի վկայականով։ Սիրելի հայրենակիցներ, իսկ ճշմարտությունը մեկն է, Արարատը հավերժական Հայաստանի խորհրդանիշն է, որքան էլ փորձեն համոզել և որքան էլ տկար լինի առյուծի ու արծվի ժառանգը, կակղամորդ շնագայլ չի դառնա երբեք։